Մտնում ենք Google հավելված, այնուհետև search ենք անում YouTube-ը, դրանից հետո YouTube-ի search անելու մասում ես տալիս եմ որոնել իմ YouTube-յան ալիքը, որտեղից արդեն ընտրում եմ ինձ անհրաժեշտ վիդեոն, վիդեոյի վրա սեղմում եմ և մի փոքր էկրանը վերև տանելով search հատվածին ենք սեղմում, այնուհետև մատիտին տանում ենք տողի սկիզբ, կետից հետո գրում ենք 2 S և տալիս ենք OK։ Ահա և բացում է այս էջը, որտեղ ես տալիս եմ, որպեսզի շարունակեմ իմ գործողությունները Google-ով և մի փոքր իջացնելով կարող ենք տեսնել սկաչած գրված հատվածը և սլայգի օգնությամբ մի փոքր իջացնում ենք, կարող ենք ներբեռնել MP4 720-ը և MP4 360-ը։ Ահա և հաջորդ ներբեռնելու ձևը, որը հատուկ ծրագրով է, ծրագրի լինքը կթողնեմ նկարագրության բաժնում։ Այստեղ նույնպես search եմ անում իմ YouTube-յան ալիքը, այնուհետև ընտրում եմ վիդեոն։ Վիդեոյի վրա սեղմում եմ և արդեն իսկ վիդեոն միանում է ու վիդեոյի վերևի հատվածում կա նշված սլայգ, որի միջոցով կարող ենք ներբեռնել, եթե սեղմենք սլայգի վրա։ Բացում եմ մի պատուհան և դուք կարող եք ընտրել, թե որ մեկով եք ուզում ներբեռնել տեսանյութը։ Շնորհակալություն դիտելու համար։